Բայց հարցին ի պատասխան արդյոք Ադրբեջանում, Ադրբեջանի հատվածում էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն հանդիպելու արդյոք ադրբեջանցիների, նա նման ձևակերպում արեց, որ TRIPP-ը ներդրումային ծրագիր է եւ դա կիրառվում է բացառապես Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ադրբեջանում TRIPP չկա։ Ադրբեջանի նախագահը հայտարարեց, որ Վենսի հետ իրենք քննարկել են նաև TRIPP-ը եւ իրենց համատեղ հայտարարության մեջ դա նաև նշված էր։ Ես չգիտեմ այդ դեպքում Ալիևը խի է քննարկում մի բան, որը ըստ Նիկոլ Փաշինյանի իրեն չի վերաբերում։ Ինչ վերաբերում է TRIPP-ի վերծանման back office, front office, ես չգիտեմ, մեր սահմանապահները, մաքսավորները կլինեն հետևի սենյակում փախկված, սեղանի տակ եւ այլն, եւ այլն։ Ես նորից եմ ասում, սրանք հերթական անգամ նիկոլական մանիպուլյացիաներ են, բուն ենթատեքստը թաքցնելու համար, իսկ այդ էս կոնկրետ դրվագով նայա, ինչ ասել է Ալիևը, որևէ ադրբեջանցի հայի դեմք չի պիտի տեսնի։